հայ ու համաշխարհային դասական ու հոգևոր երաժշտության հանրայնացման ու ներկայանալի դարձնելու կարևորությունն ու նախաձեռնությունն էր պատճառը, որ ետպատերազմյան Սովետական Հայաստանում ստեղծվեց ու կայացավ Հայաստանի պետական կամերային անսամբլը, հետագայում նվագախումբը։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի ջութակահար կոնցերտմայստեր, իր գործի մեծ վարպետ ու պրոֆեսիոնալ Զարե Սահակյանցի ջանքերով ու հետևողականությամբ, մի շարք համախոհների մասնակցությամբ 1962 թվականին հիմնադրվեց այսօր արդեն 50-ամյա հեղինակավոր ու կատարողական արվեստի լավագույն օրինակ հանդիսացող նվագախումբը։ Պետք է ինչ-որ նշանակություն տալ դրան եւ բոլորը պետք է ավելի մեղմանան։ Անվանի ջութակահարը հանդիսացավ հիմնադիր գեղարվեստական ղեկավար 1962 թվականին Զարե Սահակյանցը Զայատ Նովա երաժշտական դպրոցի նկուղում իր 18 համախոհների հետ սկսեց նվագել կամերային երաժշտություն։ Տեմպ 3 4 եւ Անուրանալի է մայեստրոյի վաստակը նվագախմբի կայացման ու ճանաչման գործում։ Նվագախմբի հիմքը լարային գործիքների խումբն էր։ Ըստ ստեղծագործության բնույթի ընդգրկվում էին նաև փայտյա և պղնձյա փողային նվագարաններ։ Կարճ ժամանակահատվածում հարստացավ նվագախմբի նվագացանկը, որը կազմված էր բարոկոյի վարպետների, եվրոպական և հայ կոմպոզիտորների երկերից, հայկական ժողովրդական երկերի և միջնադարյան մեղեդիների մշակումներից։ Բազմաթիվ դասական կոմպոզիտորների ստեղծագործություններ ոչ միայն Հայաստանում, այլև խորհրդային միությունում կատարվում էին առաջին անգամ։ Նվագախմբի գոյությունը ոգևորում էր հայ կոմպոզիտորներին, ովքեր ունկնդրին ներկայանում էին նոր ստեղծագործություններով և իրար հաջորդող պրեմիերաներով։ Հարստանում էր, ինչպես հայ երաժշտական աշխարհը, այնպես էլ վարպետանում էին հայ կատարողական արվեստի ներկայացուցիչները։ Համերգի ժամանակ ես ստիպված էի նվագել չափից դուրս կարճ, որպեսզի հիշեցնեմ, որ կարճ է։ Հիմա մի հատ փորձենք սկզբից, փորձեք մի անգամից տեմպ վերցնել, համերգի ժամանակ տեմպը նույնպես չէր վերցված։ Փորձենք սկզբից։ Զարե Սահակյանցը հանձնարավ նաև նվագախմբի համար նոր, ազգային շեշտադրումով երկացանկի ստեղծման, մշակվեց Կոմիտաս Կանաչյան։ Վազգեն առաջին վեհապարը հանձնարարեց մշակել նաև հայոց պատարակը։ Զարե Սահակյանցի շնորհիվ հայկական պատարակն առաջին անգամ հնչեց գործիքային կատարմամբ։ Հատուկ նվագախմբի համար երկեր ստեղծեցին Ալեքսանդր Հարությունյանը, Էդգար Հովանիսյանը, Էդվարդ Բաղդասարյանը, Էդվարդ Խաղաղորդյանը և էլի շատ-շատերը։ Տարբեր տարիների նվագախմբի հետ հանդես էին գալիս հայ և արտասահմանյան անվանի երաժիշտ կատարողներ, որոնց թվում Գոհար Գասպարյանը, Լուսինե Զաքարյանը, Ժան Տերմերգերյանը, Վլադիմիր Սպիվակովը, Արխիպովան, Գուտմանը և այլք։ Անսահման մեծ հարգանք ու սեր վայելեց նվագախումբը, այն իր հյուրախաղերով փառք էր բերում Հայաստան աշխարհին։ Այսօր տարիների հեռվից փառք ու երախտիկ անվանի արվեստագետին, ուրույն մեկնաբանություն ունեցող ջութակահարին և դիրիժորին, գեղարվեստական ղեկավար Զարե Սահակյանցին։ Նրա արտիստական խառնվածքը, բարեկիրթ, ազնվական մարդու նրա տեսակը, մշտապես տարերքի մեջ անսպառ էներգիան, ծայրաստիճան արտահայտչականությունը
կրթեց մի ողջ երաժշտական սերունդ, նաև զարգացրեց ունկնդրի նոր տեսակ։ Ուստի այսօր խոնարհմամբ ասում ենք. «Մաեստրո, շնորհավոր» հիմնադրածդ Հայաստանի պետական կամերային նվագախմբի 50-ամյակը։